Միանգամից անցնենք հարցերին։ Շատ լավ։ 1 րոպե։ Ներկայացեք խնդրումը։ Բարև ձեզ, Տիրուհի Բայբուրդյան, Բառաթիվի։ Իշխանությունը եւ մասնավորապես վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ ադրբեջանական զինվորները այս պահին կանգնած են խորհրդային Ադրբեջանի ճանապարհին, սահմանին։ Ես ուզում եմ հասկանալ, արդյոք սա ենթադրում է, որ մեր տղաները զոհվել են հանուն խորհրդային Ադրբեջանի սահմանների, տարածքների, եւ երկրորդ հարցս, եթե այլընտրանքային ճանապարհի մասին ենք արդեն խոսում, սա արդյոք նաեւ ենթադրում է, որ բանակցային գործընթացը այս ճանապարհի Գորիսկապան ճանապարհի մասով փակուղի է մտել։ Շնորհակալություն։ Դուք տիրապետում եք սահմանի այդ հատվածը հիմա ինչպիսի անվտանգային կառուցվածք ունի եւ թե ադրբեջանական ստորաբաժանումները, թե մեր ստորաբաժանումները սահմանապահ եւ ռուսական ստորաբաժանումները ինչ խնդիր են իրականացնում այդ սահմանի ճանապարհային այդ հատվածում։ Խոսքը վերաբերվում է ճանապարհային հատվածին, որը Էվազլար հատվածի մասին է, ես ենթադրում եմ ձեր հարցը դրան է վերաբերում, որտեղ ադրբեջանական ոստիկանական ուժերը գործողություններ են իրականացրել վերջին օրերի ընթացքում։ Եվ այդ գործողությունները չի տեղավորվում սահմանային խնդիրների տրամաբանության շրջանակներում։ Ո՞րն է դա։ Ոստիկանության ուժերը կանգնեցնում են պարսկական մեքենաները եւ գումար են վերցնում պարսկական բեռնատար մեքենաներից։ Խոսքը վերաբերում է միայն իրանական մեքենաների, տրանսպորտային մեքենաների մասին։ Հիմա դա մաքսային գործողություն է, թե դա պարզապես ապօրինի գործողություն է, ոնց որ գայի աշխատողները։ Հիշում եք, մի պահ կար, երբ որ Օսեթիայում համատարած ամեն մեկ իր տար դեմը բլոկպոստեր դրել, չլուծված, հա, դեռ խնդիրների շրջանակում եւ գումար էին գանձում։ Հիմա Իրանի եւ Ադրբեջանի միջեւ պետքա ճշտեն, այս գործողությունները տեղավորում են որպես մաքսակետի, թե դա ապօրինի գործողություններ են։ Դրանք չեն վերաբերվում Հայաստան դեպի Զանգեզուրից դեպի Հայաստանի տարածքները տեղաշարժերին։ Ճիշտ հասկացեք։ Հիմա սահմանապահ զորքերի մեր տեղակայումը, ադրբեջանական ուժերի տեղակայումը եւ ռուս սահմանապահների տեղակայումը այդ հատվածում լուծում է, որպեսզի անվտանգության հետ կապված խնդիրներ չառաջանան, չկրակենք իրար վրա, մինչև որ մտնենք այն փուլ, որտեղ պետքա ճշտվեն սահմանային դեմարկացիա եւ դելիմիտացիա հետ առնչվող խնդիրները։ Շնորհակալություն։ Ձեր հարցը խնդրեմ ներկայացեք։ Շնորհակալություն, Արարատնյուզեմ լրատվական, լրագրող Հայկ Մակոյան։ Ես ուզում եմ հարցնել, ինչու է Տաջիկստանում ընթացող ՀԱԲ խորհրդի նիստին Արմեն Գրիգորյանի առջև դրված Հայաստանի դրոշի գույները սխալ հերթականությամբ։ Կարծում եմ արտաքին գործը, կարծում եմ քարտուղարի գրասենյակի այս մասին առանձին բարձրաբանում կտա, մենք գործ ունենք արարողակարգային, հա, խնդրի հետ, չեմ կարծում, որ սա այս բային մեզ ուզող ամենագլխավոր հարցերից մեկն է, տեխնիկական բնույթի կարծում եմ պրոբլեմ է։ Ձեր հարցը խնդրեմ։ Հակոբյան Վովասիվիկեին, այս ադրբեջանական ոստիկանական հետնակետի հարցը երբ է լուծվելու, արդյոք լուծվելու է, թե մենք սովորելու ենք դրան եւ իրանական բեռները անընդհատ են այդ խնդիրներին բախվելու, իրանական կողմի հետ քննարկումներ ունեցել եք, իրենք ինչ դիրքորոշում ունեն այս հարցով եւ երկրորդ հարցը երեք հրապարակումներ եղան, որ Ռուսաստանում պայմանավորվածություններ են ձեռք բերվել առայն, որ սահմանազատման եւ սահմանագծման աշխատանքներում որոշ առաջընթաց կա, պայմանավորվածություններ կան, խնդրում եմ, եթե հետևել եք այդ հայտարարությանը, հաստատեք կամ երկեք։ Եթե հայտարարություն եղել է, նշանակում է հայտարարվում է մի բան, որը որ ստեղծված ընթացքի մասին արձանագրություն, հա, հայտարարում։ Հիմա ինչ վերաբերվում է ճանապարհի էլի խնդիրներին, դուք գիտեք, որ այդ հատվածի շրջանցող ճանապարհի շինարարական աշխատանքները գնում են, իհարկե բարդություններ կան, որտեղ դա էլի բարդությունները մեծ քաշայնություն ունեցող տրանսպորտային միջոցների համար, բայց այսօր էլ Ղափանից դեպի Գորիս այդ հատվածը բացելով շահագործվում է, այս պահի դրությամբ որևէ լարվածություն չկա, այս պահի դրությամբ հերթեր չկան կուտակված, բայց դա չի նշանակում, որ ճանապարհի խնդիրը լուծված է, ճանապարհի խնդրի լուծման մասին դուք նկատեցիք, որ կառավարությունը որոշում կայացրեց $1 միլիարդ ներդրումային ծրագրի մասին ճանապարհների վրա։
Քաջարյան-Սիսիան ճանապարհի եւ եթե մենք ժամանակին նայենք մենք ալտերնատիվ ճանապարհների խնդիրը լուծած լինեինք, հաշվի առնելով մեր անվտանգային ամբողջ համակարգերը, նաեւ 2010 թվականի հետ առնչվող ես լսում էի պարոն Արա Վարդևանյանի բացատրությունը կապված մեր պետական սահմանի հետ, կներեք, դա այդպիսի մեկնաբանություններ կարող են անեն փաստաբանները, բայց ոչ սահմանի հետ կապված, պետական սահմանի հետ կապված դիտարկումները բերել, դարձնել մեր անվտանգության հետ վտանգների մեջ տնել։ Ուզում ասեմ, որ այդ ճանապարհները կկառուցվեն, բայց այդ ճանապարհներն էլ ադրբեջանական կողմը լարվածություններ կառաջացնի, բայց այդ լարվածությունները մեր խնդիրն է կարողանալ լուծումներ գտնել եւ լուծումները գտնված են արվում են։ Գլխավորը որ դա չբերի որևէ լարվածության այլ բնույթի։ Ես կարողացա դες շատ Ես մի հստակեցում անեմ, Սահմանազատման հետ կապված այդ լուրերը ոչ թե պաշտոնական հրապարակումներ էին, այլ մամուլից հրապարակումներին իրենց տեղեկությունների համաձայն, ուզում եմ հասկանալ դա իրականության համապատասխանում է, թե չէ, որ սահմանազատման եւ սահմանափակման հետ կապված որոշակի պայմանավորություններ են եկել, որոնք հայկական կողմի բավարարել այդ պայմանավորությունները։ Կարող հաստատել ոչ էլ հերքել, բայց ես կարող եմ ասել, որ այդ մասին հրադադարի ռեժիմը հաստատելուց հետո գնում են խորհրդատվություններ եւ բնականաբար մենք պետք է մտնենք այդ փուլ, որտեղ այդ փուլի մտնելուց սկսած մենք պետք է կարողանանք լարվածության թույլատման եւ դեպի խաղաղություն գնացող գործընթացը դարձնենք անշրջելի։ Ես մի լրացում կներեք անեմ կապված մամուլում շրջանառվող տարատեսակ լուրերի հետ։ Առհասարակ մենք որդեգրել ենք այնպիսի քաղաքականություն, որ այս գործընթացների վերաբերյալ տեղի ունեցող բանակցություններում ցանկացած արձանագրված փաստ համապատասխան պետական խորհրդակների միջոցով տեղ է հասցվում հանրությանը։ Եվ այո, ես ձեր հետ համաձայն եմ, որ երբեմն մամուլում այնպիսի տեմպեր են ստանում լուրերը, որ կարիք կա դրանք հերքելու կամ հաստատելու, մենք եւս այս մասով փորձում ենք հնարավորինս օպերատիվ լինել, որպեսզի հանրությանը չմոլորեցնեն, հա, տեղին մամուլի ներկայացուցիչները շնորհակալություն։ Առաջին ալիք խնդրեմ։ Նորաշահյան հանրային հեռուստաընկերություն նախ հարցս բոլորի դեղուված քիչ առաջ ազգային ժողովի փոխնախագահ Իշխան Սաղաթելյանը հայտարարեց, որ իր տեղեկություններով իշխանական եւ ընդդիմադիր պատգամավորներին պարգևավճար է բաժանվել, կցանկանայի տեղեկանալ դուք արդյոք ստացել եք պարգևավճար, եթե այո, ապա ինչ հիմնավորմամբ, եւ երկրորդ հարցս վերաբերում է ՄԱԿ-ի միջազգային դատարանում Հայաստանի ներկայացրած գանգատին, նախ ձեր գնահատական այս հարցի առնչությամբ եւ այսօր հայտնի դարձավ, որ Ադրբեջանը պատրաստվում է նույն հոդվածով գանգատ ներկայացնել Հայաստանի դեմ, ձեր գնահատականը նաեւ այս փաստի վերաբերյալ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցադրման համար։ Ես կարծում եմ, որ այդ հարցը բարձրաձայնողները կարող են այսօր նաեւ ստուգել իրենց հաշվի համարները եւ տեսնել, որ ազգային ժողովի ամբողջ աշխատակազմը եւ պատգամավորները, անկախ որ խմբակցության պատգամավոր են, անկախության տոնի առթիվ ստացել են իրենց որպես սիմվոլիկ պարգևատրման տեսքով գումար, պարգև անկախության տոնի հետ կապված։ Եվ դա ոչ միայն օրենսդիր մարմնին է վերաբերում, դա վերաբերում է ամբողջ պետական ապարատին, այսինքն հանրային ծառայողները կամ հանրային ծառայության պաշտոն զբաղեցնող անձինք Հայաստանի Հանրապետության անկախության տոնի առթիվ որպես պետության կողմից ուրեմն խրախուսում ստացել են գումար տարբեր չափերի կախված ըստ իրենց զբաղեցրած պաշտոնից։ Ինչ վերաբերում է գանգատին Հայաստանի կողմից ներկայացված, ապա պիտի ասել, որ սա Հայաստանի Հանրապետության իրավասու մարմնների կողմից իրականացված երկարատև ամիսների քրտնաջան աշխատանքի արդյունքներ, փաստահավաք աշխատանքի արդյունքները, որի մասին եւ այդ աշխատանքները իրականացվել են լրելային, առանց դրա մասին ասուլիսներ տալու եւ հանրությանը ավելորդ Խնդրում եմ պահպանել լռություն։ Ողջ փաստահավաք աշխատանքը իրականացվել է լռելային, առանց հանրության ավելորդ ցնցումների մեջ գցելու տարբեր ասուլիսների միջոցով եւ քարտեզագրվել են բոլոր այն խախտումները, որոնք թույլ են տրվել Ադրբեջանի Հանրապետության կողմից հումանիտար միջազգային իրավունքի հետ կապված։ Բնականաբար դրական ենք գնահատում, եթե կարծիք եք հարցնում, դրական ենք գնահատում այս գործողությունները եւ սպասելի էր կանխատեսելի եւ մենք գիտենք, որ այդ գանգատը պիտի ներկայացվի եւ չեք բացառում, որ նաեւ հարևան պետությունը կներկայացնի նման գանգատ, ես կարծում եմ, որ մեր փաստական հիմքերը շատ ավելի ամուր են եւ այս գանգատը կունենա տրամաբանական ավարտ։ Ազատություն ռադիոկայան։
Շնորհակալ եմ, պարոն Քոչյան, ձեզ եմ հարցս առաջին ուզում ուղղել։ Մի փոքր Այստեղ է։ Պարոն Քոչյան, Գորիս Կապան ճանապարհահատվածի վերաբերյալ ձեր մեկնաբանությանն եմ ուզում անդրադառնալ, այսինքն այլընտրանքը դուք կարծում եք այլընտրանքային ճանապարհն է, թե այնուհանդերձ կան բանակցություններ, չգիտեմ, ադրբեջանական կողմի հետ կամ ռուսական կողմի հետ այս իրավիճակը հանգուցալուծելու, այսինքն իրավիճակը հանգուցալուծելու բանակցություններ կան, թե դուք այլընտրանքը տեսնում եք այլընտրանքային ճանապարհը։ Այլընտրանքը հենց հանգուցալուծման քայլերից մեկն է, որը դարձնում է անիմաստ ադրբեջանական կողմի գործողություններին։ Բնականաբար ադրբեջանական ոստիկանության գործողությունները միտված են իրանական կողմին եւ եթե շատ խորը նայենք, դա կարող է կապված լինի Իրան, Ադրբեջան, Նախիջևանից Իրան գնացող բեռների ինչ որ բարդույթների հետ։ Բայց ես չեմ ուզում քննարկեմ, իրենք կանգնեցնում են իրենց տնօրինման տակ գնող ճանապարհահատվածում իրանական բեռնատար մեքենաները գումար են պահանջում, շատ դեպքերում գումարը վերցնում են կամ գումարի մասին պայմանավորություն են ձեռք բերում, որ հաջորդ անգամ կվերցնեն։ Դրանք ապօրինի գործողություններ են ըստ իս, որևէ ձև չեն առնչվել մինչև հիմա հայկական տրանսպորտային միջոցներին եւ մարդատար, փոխադրապ միջոցներին, այնպես որ այստեղ տեսնենք իսկ այլընտրանքը մենք անում ենք որպեսզի անխափան, նույնիսկ այդ դեպքում, եթե իրականական բեռնատար մեքենաների կանգնեցնելու եւ գումար գանձելու խնդիր առաջանա, վարորդները հնարավորություն ունենան շրջանցեն այդ հատվածը 3.5 կիլոմետր հատվածի մասին է։ Այնպես որ Էվազլարի այդ հատվածը այնպեսի տրամաբանություն է, որ ոստիկանական ուժերը ոնց որ սովետական տարիներին են հիշում եք, գայի աշխատողը կանգնացնում է, մի հատ ասում է, մի հատ կարանք իրար հետ մի հատ շփվենք։ Հիմա դա խնդիր առաջացնելու Իրանի ու Ադրբեջանի միջև հաստատ, որտեղ ինքը ոնց որ թե մաքսային ծառայություն չի, բայց մաքսատուրքի տպավորություն է թողում գանձման։ Բայց Այստեղ ապօրինի գործողություն է, ինչպես Հայաստան մտնող բեռների մասին է խոսքը, հայկական կողմը բանակցություններ վարում է, ԱԱԾ 6 օր առաջվա հայտարարությունից այդպիսի տպավորություն։ Հայաստան մտնող բեռները շարժվում են դեպի Հայաստանի ցանկացած հատված, արդեն նաև հնարավորություն ունենալով շրջանցել Էվազլարի այդ ոստիկանական կետը։ Ինչպես կա կբացատրեք։ Այս ասեցի, Ղափանից դեպի Տաթև ճանապարհը անընդհատ բարելավման փուլում է գտնվում եւ այս բանը որ մենք հիմա ասուլիս ենք անում, այդտեղ ճանապարհի վրա աշխատում են ճանապարհաշինարարները եւ տրանսպորտային միջոցները ճիշտ է լրացուցիչ բարդություններով, բայց այնուամենայնիվ շրջանցելու հնարավորություն ունեն եւ նրանց այդ հնարավորությունը ամեն օր բարելավման փուլում է գտնվում։ Եվ երկրորդ հարցս կխնդրեի պարզաբանել, մի քանի օր առաջ վարչապետ Փաշինյանն ասում էր, որ Գորիս Կապան 21 կիլոմետրանոց հատվածի շուրջ եռակողմ փաստաթուղթ չի ստորագրվել։ Ազգային ժողով կառավարություն հարցուպատասխանի ժամանակ ասաց, որ 2020-ի դեկտեմբերին պայմանավորվածություն է ձեռք բերվել, որ այս ճանապարհը անարգել կերպով պետք է օգտագործվի Հայաստանի տրանսպորտային միջոցների եւ բեռների տարանցման համար ու որ այդ պայմանավորվածության մեջ չի ֆիքսվել օտարերկրյա բեռների հարցը, նախ եթե փաստաթուղթ չկա, բանավոր էր այդ պայմանավորվածությունը, ում հետ եւ ինչպես էր հնարավոր այնտեղ չդիտարկել Իրանի հետ անարգել հաղորդակցություն։ Տիկին Պետրոսյան, դուք ձեր հարցը տալուց նաև պատասխանը տվեցիք, դա եռակողմ պայմանավորություն կարա լինի եւ այդտեղ անարգել շահագործելու հետ կապված մենք պետքա իրականացնենք այդ ծրագրերը ճանապարհի այդ հատվածներում չառաջացնելով լարվածություններ։ Հիմա առաջացվել է լարվածության կոնկրետ խնդիր է առաջացել այդ 2.5 կիլոմետր հատվածի հետ կապված, որը երբ որ մենք շրջանցման ալտերնատիվները ֆիքսում ենք եւ իրացնում ենք, դա այդ լարվածության օջախը վերանում է։ Հիմա այդ 21 կիլոմետրի հետ կապված խնդիրներ ունեցել ենք 90-ականներ, որպեսզի լավ պատկերացնենք։ Կռիվը սկսվել է այդ հատվածներում։ Եվ մեր խնդիրն է հրադադարի ռեժիմի խախտման փուլը չտեղափոխենք ճանապարհի հետ հատված, որովհետեւ հրադադարի խախտումը որևէ լավ բանի մեզ չի բերելու։ Մենք պետք է այդ խնդիրների լուծումը գտնենք եռակողմ ձևաչափի շրջանակներում, նաև Ռուսաստանի ակտիվ մասնակցությամբ, դա միայն Արցախի տիրույթում չի լինելու, նաև սահմաննել առնչվում այդ խնդիրների լուծմանը, սահմանային խնդիրների, որտեղ ներգրաված է նաև մեր ռազմավարական գործընկերը նույնպես իր սահմանային ուժերով։ Շնորհակալություն։ Վերջին հարցը շատ կարճ խնդրում եմ ներկայացեք։ Շնորհակալություն, Անտիպեկ եմ, Մելինա Հայրապետյան։
Պարոն Քոչարյան, չորեքշաբթի օրը Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ Սյունիքում տեղի ունեցող գործընթացները իրականացում են համապատասխան սովետական Ադրբեջանի եւ սովետական Հայաստանի համապատասխան քարտեզներով։ Եթե Ադրբեջանը 1991 թվականին չի ընդունել սովետական Ադրբեջանի իր հաջորդականությունը, այլ վերականգնվել է 18-20 թվականներին, ապա ինչու է այս քարտեզը հայտնվել բանակցությունների սեղանին։ Իսկ ինչ քարտեզ պետք է հայտնվեր։ 1910 քարտեզից ոչ 1920 թվականներին եկեք հիմա հարցը տվել, ես գիտեմ ինչ հարցը տվել, եկին մարդ։ Ես շատ լավ հասկանում եմ այդ հարցը ինչի համար է տրվել։ Եվ շատ լավ հասկանում եմ, որ հիմա մենք երբ որ խոսում ենք դեմարկացիա եւ դելիմիտացիայի մասին, հիմա պետք է այդ ճշտումների մեջ կմտնեն նաեւ այս հարցերի պատասխանները։ Այսինքն հիմա մենք այդ փուլից դուրս ենք եւ ուզում ենք նախորդ կանխորոշենք, թե մենք ինչ ճանապարհ ենք անցնելու արդեն քարտեզագրման ընթացքում։ Իհարկե մենք պետք է պահպանենք մեր շահերը, Ադրբեջանը փորձելու է պահպանել իր նպատակները, ցանկությունները, բայց դրանք տարիների արդեն ընթացք է լինելու, որը կարող է տևի տասնամյակներ։ Այսինքն ստացվում է, որ մենք ընդունում ենք սովետական Ադրբեջանի տարածքները, սովետական Ադրբեջանի իրավաճորտականությունը, Ադրբեջանը չի ճանաչում սովետականը, բայց մենք սովետական քարտեզներ չճանաչենք, նրանք ամեն օր ասեն սա մերն է, մենք ասենք սա մերն է, եւ այդպես կանգնենք ու ասենք բա մեղավորն ով է։ Չէ, պետք է ժամանակը դնել եւ այդ սահմանի շուրջ պետք է սկսենք խոսել։ Խոսելուց հետո մեր իրավունքները պետք է կարողանանք պաշտպանել, նաև պետք է հակառակ կողմը իր ցանկությունները կարողանա դարձնել իրականություն։ Մեր խնդիրն է, որպեսզի մենք պաշտպանենք մեր նպատակները, մեր իրավասությունները, մեր ինքնիշխանությանը չվնասելու։ Շնորհակալություն։ Խնդրեմ Տիկին Մարետա։ Ձեր ասացի տրամաբանության մեջ է, այն որ ասենք եթե ազգային ժողովի մեծամասնությունը առաջիկայում ինչ որ նախագիծ բերի ազգային ժողով, որտեղ սահմանվեն պատմաիրավական հիմքերը եւ այն քարտեզների շրջանակը, որով պետք է սահմանազատում իրականացվի, խոսքը սահմանազատման մասին օրենք չէ, այլ պատմաիրավական հիմքերի մասնագետների վրա հենվելով։ Այդ դեպքում մեր շահերը մենք կարողանանք այդ հիմքերից դուրս չգալով պաշտպանել։ Ես ճիշտ ասած չհասկացա ինչ եք ասում, բայց հասկացա, որ մենք պետք է մեր շահերը պաշտպանենք։ Խոսքը դրա մասին է, որ մենք որոշակիացնենք, որ քարտեզների շրջանակում մենք պետք է կարողանանք մեր շահերը պաշտպանել, որովհետև 69 թվականից հետոյի քարտեզները այն կորուստները չեն արձանագրում, որոնք մենք տվել ենք արոտավայրերը։ Դրա համար եմ ասում, մենք կարող ենք շատ հետ գնանք եւ տեղ չհասնենք։ Եվ կարող ենք տվյալ պահին ֆիքսված իրողությունների հետ առնչվենք եւ ունենանք խաղաղության հնարավորություն։ Ժամանակը սպառված է, շնորհակալություն։ Աստղիկ ջան, ժամանակը սպառված է, շնորհակալություն։ Ցանկացած վարքյան գործընթաց կա, կյանքը չի կանգնում։ Բեռներն են գնում, լարվածություններն էլ կան եւ պետքա այդ լարվածությունները մենք մեղմենք։ Հարգելի լրագրողներ։ Մենք հիմա էլ այդ դրանով ենք զբաղված։ Դուք չտեսաք, որ նաև պարլամենտում այդ ճեպազրույցի ընթացքում մենք այդ հարցերով ենք զբաղված։ Կար մեքենան նստած։